Վալար Մարգուլիս ընկերներ, շարունակելով Տարգարյան թագավորական դինաստիայի պատմությունը, մենք հասանք այն ժամանակաշրջանին, երբ Վեստերոսը համեմատաբար հանգստացավ դրակոնների պարը քաղաքացիական պատերազմից։ Էյգեն II-ի մահից հետո երկաթե գահին նստեց միակ ժառանգը՝ Ռեյնիրա և Դեյմոն Տարգարյանների որդին, ով պատմության մեջ մնաց դրակոնների մահ անհաջողակ և կոտրված թագավոր մականուններով։ Այսօր խոսելու ենք հենց նրա կառավարման մասին, ու միակ ձեռքբերումը նրա լեգենդար զավակներն էին։ Կայծակի անպանունը կրող դրակոնի տերը, ամենատխուր ու կոտրված թագավորը, երրորդը իր անվամբ, Էյգեն Տարգարյան, ես ատան եմ գնացի։ Ինչպես նախորդ վիդեոյում նշեցի, Էյգեն II-ի մահից հետո երկաթե գահի միակ ժառանգը մնացել էր Ռեյնիրայի որդին, ու աչքերի առաջ ամենագեղեցիկ վիշապը խժռեց իր մորը։ Հենց դրա հետ էր կապված փոքրիկ Էյգենի ատելությունը վիշապների նկատմամբ։ Ամենայն դեպս այդպես պնդում է Ցիտադելը։ Դրակոնների պարը պատերազմից կես տարի անց 11-ամյա Էյգենը նստեց երկաթե գահին որպես դինաստիայի 7-րդ թագավոր։ Էյգեն II Տարգարյանի թունավորումը սեփական համակիրների կողմից մեծ զայրույթ առաջացրեց համարյա թե բոլոր լորդերի մոտ, ու առանձնակի արտահայտվեց հյուսիսի առաջնորդ Կրիգեն Սթարքի վրա, ով ժամանել էր արդեն թագավորական ապաստարան։ Նա մտադրված էր պատժել բոլոր ապստամբներին, թե փոթորկի տարածքներում, թե հին տարածքներում ու թե Կաստերլի քարափում։ Կորլիս Վելարիոնը, սակայն, հաշտություն էր առաջարկել հյուսիսին, և հաջորդող 6 օրերի ընթացքում, երբ բոլորը շունչները պահած սպասում էին նոր պատերազմի սկզբին, Կրիգեն Սթարքը հեղափոխություն կազմակերպեց, որը կոչվեց Գայլի ժամը։ Մի բանում Կրիգեն Սթարքի կամքը անկոտրում էր, բոլոր դավաճանները պետք է պատժվեն, թագավորին թունավորելը դեմ էր աստվածների կամքին ու ամենամեծ մեղքն էր։ Կրիգեն Սթարքը անչափահաս Էյգեն III-ի անունից ձերբակալեց 22 հոգու, որոնց թվում էր նաև Կորլիս Վելարիոնը։ 11-ամյա թագավորը ենթարկվեց ու իր աջ ձեռք նշանակեց հենց Կրիգենին, սակայն Գայլը այդ պաշտոնում մնաց ընդամենը 1 օր, հենց այդ օրվա ընթացքում տեղի ունեցավ մեծ դատն ու պատիժը։ Մեղադրյալներից մեծամասնությունն ընտրեցին սև հագուստն ու պատը, և միայն երկուսն ընտրեցին մահը՝ Ջայլս Բելգրովը և Լարի Սթրոնգը։ Մահապատժից հետո Լորդ Կրիգենը ցած դրեց իր պաշտոնը ու շարժվեց դեպի հյուսիս, դրանով ավարտվեց Գայլի ժամը ու եկավ ռեգենտների ժամանակաշրջանը։ 131 թվականից, երբ Էյգենը նշանակվեց թագավոր, մինչև 136 թվականը, երբ նա դարձավ չափահաս, երկիրը ղեկավարում էին 7-ի խորուրդը, նրանցից միայն մեկը, Մեյստեր Մանկենը, մնաց իր դիրքում այդ ընթացքում, մյուսները փոխվում էին կամ մահանում կամ զրկվում պաշտոնից ինչ-ինչ պատճառներով։ Ռեգենտների տարիներն անհանգիստ էին, սկզբնական շրջանում թագավորի աջ ձեռք դարձավ Թայլենդ Լանիստերը, ով գնացել էր Էսոս Էյգեն II-ի հրամանով ու վերադարձել էր առանց զորքի, սակայն ձմեռային վարակը ԷԳՀ 133 թվականին իր հետ տարավ նաև Թայլենդին, դրանից հետո ամեն ինչ ավելի քան վատացավ։ Խորհրդի ու թագավորության մեջ տեղի ունեցող իրադարձություններն առհասարակ կապ չունեին Էյգեն III-ի հետ, ով ընդամենը խաղալիք էր դարձել մեծ քաշքշուկի մեջ։ Մելանխոլիկ այս թագավորը միշտ կրում էր սև գույնի հագուստներ, գունաթափ մաշկով, լրակյաց, կոտրված ու թուլամորթ Էյգեն III-ը աչքի չէր ընկնում ոչ մի ասպեկտում։ Ինչպես պնդում էին ժամանակակիցները, նա կարող էր օրերով ոչ մի բառ չխոսել։ Ասում են նաև, որ ամբողջ կյանքի ընթացքում ոչ ոք այդպես էլ չտեսավ Էյգեն III-ին ժպտալիս։ Թագավորն ամուսնացած էր Էյգեն II Տարգարյանի միակ ողջ մնացած ժառանգ Ջեյհերա Տարգարյանի հետ, սակայն վերջինս չկարողացավ զավակներ պարգևել առանց այդ էլ կոտրված թագավորին։ Երբ թագավորը դառնում է չափահաս, որոշվում է, որ պետք է ցրել 7-ի խորուրդն ամբողջությամբ, ինչպես նաև պաշտոնից զրկել այդ ժամանակվա աջ ձեռք Լորդ Մանդերլին, ու աջ ձեռք նշանակվեց հենց Էյգենի եղբայր Վիզերիսը։ Վիզերիսի գալուստը թերևս Էյգենի միակ ուրախությունն էր, նա կարծում էր, որ Վիզերիսը մահացել է Էսոսում, հենց Էսոսում գերեվարության տարիներին Վիզերիսը ծանոթանում է, իսկ հետո ամուսնանում Լարա Ռոգարեի հետ, ու Վիզերիսը միակն էր, ում Էյգեն III-ը վստահում էր լիովին։
Թագավորի երկրորդ ամուսնությունը տեղի ունեցավ Դեյրոն Վելարիոնի դստեր, Դեյներա Վելարիոնի հետ, սակայն մելանխոլիկ թագավորին ոչինչ ուրախություն չէր պարգևում։ Նա զգայուն էր չափազանց ու նյարդայնանում էր, երբ իրեն դիպում էին, անգամ եթե դա իր կինն էր։ Էյգն երրորդը չէր շտապում կիսել իր անկողինը կնոջ հետ, սակայն այնուամենայնիվ նրանք ունեցան երկու որդի և երեք դուստր։ Մեծ որդին Դեյրոնը դարձավ դրագոնի քար ամրոցի արքայազնը։ Էյգն երրորդը փորձում էր ամեն ինչ անել Վեստերոսի համար, փորձում էր հետ բերել այն հանգստությունն ու խաղաղությունը, որը խլել էր պատերազմը, սակայն նրա ոչ խարիզմատիկ ու սառը կերպարը չէին սիրում ոչ լորդերը, ոչ հասարակ մարդիկ։ Էյգնի եղբայր Վիզերիսն ավելի սիրված էր հասարակության կողմից, սակայն նա նույնպես դարձավ մելանխոլիկ, երբ կինը թողեց երեխաներին ու հեռացավ Լիս։ Չնայած դրան, եղբայրները մնում էին միմյանց հետ ու Վեստերոսին հավատարիմ, ասում էին անգամ, որ եղբայրները փորձում էին հետ բերել վիշապների հզորությունը։ Վիզերիսի խնդրանքով Էյգնը Էսոսից կանչում է 9 կախարդի, ովքեր ողջ մնացած վիշապներով պետք է զբաղվեին, սակայն այդ միտքը տապալվեց նույնպես։ Էյգն երրորդի կառավարման սկզբում դեռ 4 վիշապ ողջ էին՝ Արծաթաթևը, Առավոտը, Այծերի Գողը և Մարդակերը։ Սակայն այս թագավորը, ինչպես հայտնի է, կրում է դրակոնների մահ ածականը, քանզի ԷԳՀ 153 թվականին մահացավ վերջին թևավոր հրեշը։ Ասում են նաև, թե իբր հենց ԷԳՆ է թունավորել վերջին վիշապին, բայց դրանք ուղղակի բամբասանքներ են, որոնք հակասում են ավելի հստակ ինֆորմացիային։ Այս թագավորը կառավարել է ընդամենը 26 տարի, 36 տարեկան հասակում ԷԳՀ 157 թվականին ԷԳՆ երրորդ Տարգարյանը մահանում է ձմեռային վարակից, ու գահը նրա ժառանգում է մեծ որդին, Դեյրոն երիտասարդ վիշապը։ ԷԳՆ երրորդ Տարգարյանը նույն ինքը կոտրված թագավորը պատմության մեջ մնաց որպես թուլամորտ, անվստահ կառավարիչ, ու նրա հետ կապված հիշողությունները, որոնք այդքան էլ բարի չէին, շուտով ծածկվեցին իր լեգենդար երեխաների շնորհիվ։ Անհաջողակ Էյգոն երրորդի մասին թերևս այսքանը. Այս թագավորը իր տեսակի մեջ անցումային շրջան էր, կոտրված Վեստերոսի ու Գալիք հզոր պատմության միջև։ Չմոռանաք լայքել վիդեոն ու բաժանորդագրվել ալիքին, ինչպես նաև միանալ Facebook-յան մեր էջին ու խմբին հղումներ նկարագրության մեջ։ Ձեզ հետ ատաներ, իսկ մենք հաստատ հանդիպելու ենք։